Պարոն Գալստյան, շնորհակալություն ձեր զեկույցի համար եւ շնորհակալություն հատուկ, որ դուք սկսեցիք ձեր զեկույցը հատուկ իրավիճակի հետ կապված եւ ընտրվելու դեպքում դուք ստիպված կլնեք հենց զբաղվել այդ հարցով։ Ես համոզված եմ, որ դուք հետևում եք տարբեր երկրների բանկերի արձագանքի այս իրավիճակին եւ հիմնականում, որ ես փորձեցի իհարկե դուք առավել խորացած եք, բանկերը փորձում են իջեցնել կենտրոնական բանկերի մասին է խոսքը աշխարհի, իջացնել օրենտակոսադրույթը եւ այլն, զրոյացնել նույնիսկ զրոյական։ Այստեղ հասկանալի է, նայեք, հիմնական տարբեր երկրների, այն թվում նաեւ Հայաստանում կենտրոնական բանկի ֆունկցիա գործառույթների մեջ մտնում է հիմնականում, հա, ֆինանսական կայունությունը, գնային կայունությունը։ Եվ դա այդպես է։ Դուք այս հարցում հանդիսանում եք կառավարության գործընկերը, պարտնյորը, եւ կառավարության համար դուք հանդիսանում եք կառավարության եւ կոմերցիոն բանկերի, այդպես ասած, միջնորդը, եթե կարելի է այդպես ասել։ Եվ պարզ է, որ մենք միասին պետք է այդ իրավիճակից դուրս գանք, բայց նաեւ դուք այս իրավիճակում իմ կարծիքով պետք է մնաք ավելի բանկիր, քան ցե նախկինում։ Այսինքն կառավարության մեր վրա, նաեւ պատգամավորների վրա, նաեւ դրված է այս իրավիճակում ժողովրդի սոցիալական հարցը։ Եվ գնալով մենք փորձում ենք լայնացնել եւ խորացնել այդ հանգամանքը։ Այս դեպքում դուք ինձ ասում եք, որ որոշ դեպքերում պետք է անդիմախոս կամ անդիմադիր նույնիսկ լինեք կառավարությանը, որովհետեւ եթե դուք զգաք, որ դա ազդում է դրամային վճռամնակության վրա, դուք պետք է կառավարությանը ուղարկեք այդ ազդանշանը։ Արդյոք դուք պատրաստ եք այս կոշտ, այդպես ասած, ձեր տեսակետը հայտնելու եւ ձեր պատասխանելուց հետո նաեւ շարունակեմ այն հարցը մանդատի հետ կապված, որը պարոն Միրզոյանն էր ձեզ տվել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Իգիցյան։ Գիտեք, որ կենտրոնական բանկը անկախ կառույց է, եւ ըստ այդմ ոչ մի բանով կաշկանդված չենք։ Միակ բանը, որ մեզ երբևէ կաշկանդում է, այդ մեր հայրենակիցների երկարաժամկետ բարեկեցության հարցն է։ Ուտեղ, եթե նույնիսկ կլինի խնդիր, որտեղ որ ձեր նկարագրածով պիտի ընդդիմանանք որոշակի որոշումներին, որոնք կարող են ստեղծել երկարաժամկետ խնդիրներ, այո, միանշանակորեն կընդդիմանանք։ Այս պահի դրությամբ աշխատում ենք թե կառավարության հետ իրենց ծրագրերի վերաբերյալ ամենօրյա ռեժիմով եւ թե բանկերի հետ ամենօրյա ռեժիմով, բայց ֆոկուսը պահում ենք ելի ոչ թե միայն այս պահին այս խնդիրը լուծելու վրա, այլ բոլոր այն հնարավոր հետևանքների վրա, որոնք կարող են գալ այդ խնդիրները լուծելուց հետո։ Ուստի ես երբ որ նշում էի, որ մեր բանկերի համար որոշակիորեն նվազեցրել ենք վերահսկողական կամ պրուդենցիալ ինչ-որ գործիքներ, այդ չափը շատ խելամիտ է։ Ու մենք գիտակցում ենք, որ մենք ենք պատասխանատու ֆինանսական կայունության համար այս երկրում, ու չկա այդ կոմպրոմիս, որին մենք կարող ենք գնալ վտանգելու համար մեր հայրենակիցների ապագա խնայողությունները։ Արձագանք, պարոն Իգիցյան։ Ես գտնում եմ, որ մեր օրենսդրական դաշտը այդ հարցում կարելի ասել կայացած է եւ որևէ կարիք չկա փոփոխությունների։ Բայց այնինչ որ դուք նշեցիք եւ առաջի հարցի մասում ես նշեցի, որ մենք գնալու ենք, եթե երկարատև լինի այս իրավիճակը, մենք գնալու ենք սոցիալական հարցերի ընդլայնմանը եւ նաեւ ահա նաեւ հա մենք փորձում ենք վարկային բեռը իջացնենք, այդպես ասած, մարդկանց, բայց դա նշանակում է, որ մենք վատ վիճակի մեջ ենք դնում նաեւ կոմերցիոն բանկերը։ Այն ինչ որ նաև պարոն Միրզոյան ասեց, դուք գտնում եք արդյոք, որ զուտ արտակարգ դրության շրջանակներում միայն այս իրավիճակում դուք անհրաժեշտություն ունեք որևէ մանդատի, այդպես ասած, ուժեղացում, հաշվի առնելով արտակարգ դրությունը եւ ձեր դերակատարությունը եւ ձեր պարտականությունը ֆինանսական եւ գնային կայունությունը ապահովելու հարցում։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ հարցին այդ երկողմանի մոտեցման համար, որովհետեւ հաճախ հնչող տեսակետը այնա, որ պիտի բանկերը անեն այս առանց հաշվի առնելու բանկերի իրենց պարտավորությունները, օրինակ ավանդատունների նկատմամբ։ Հիմա այդ ձեր կողմից ընդգծելը շատ կարևոր է, բայց ես իմ խոսքում էլ նշեցի, որ մենք բանկերի հետ պայմանավորվածություն ունենք, որ ստեղծված իրավիճակում իրացվելիության այն քանակը, որը որ բանկային համակարգը կպահանջի, մենք իրենց կտրամադրենք։ Այսինքն մեր օժանդակությունը կենտրոնական բանկի կողմից լինելու է իրացվելիության տրամադրումը այս ճգնաժամի անցնելու հետ կապված։
ավելի, ну, բնականաբար։ Հիմա խնդիրը հետևյալն է, արդյոք կա երկարաժամկետ մանդատի փոփոխության խնդիր, ես պայն կարծում եմ, չէ, որովհետև նույնիսկ այն գործիքակազմը, որը ունենք մեր տիրապետության տակ, ամբողջությամբ օգտագործված չի։ Դուք նշեցիք այլ կենտրոնական բանկերի կողմից իրականացվող քաղաքականությունը, պիտի նաև հասկանանք, որ կան կենտրոնական բանկեր, որոնք արդեն կաշկանդված են, որովհետև տոկոսադրույքները այդ երկրներում 0 են։ Այսինքն տոկոսադրույքի գործիքը էֆեկտիվորեն սպառել է իրանց մոտ։ Մեր մոտ դեռև այդ տոկոսադրույքի գործիքը չի սպառել, մենք իրացվելության խնդիրները կարողանում ենք լուծել, ֆինանսական շուկան բնականոն աշխատում է ու կարծում եմ, որ այս փուլում որևէ մտահոգություն կամ ինչ-որ մանդատի փոփոխության վերաբերյալ խոսել դեռ վաղ է։ Շնորհակալություն։